քննարկում էին իրենց թաղամասերում։ Անալոգային հեռարձակումը Հայաստանում ժամանակ առ ժամանակ որոշակի ժամկետ էր նշվում եւ պետք է անջատվեր։ Սկսած 2013 թվականից։ Այդ ժամանակահատվածից սկսած մարզային հեռուստաընկերությունները սկսեցին պայքարել իրենց իրավունքների համար։ Անդամ լինի հասարակության աչքի առջև, ունենալով Երևանի եւ Գյումրու հաջողակ փորձել է, բացառությամբ որ ինչու՞ չէ նաեւ ունենալ բանալի։ Իմ գնահատմամբ դա քաղաքական որոշում էր, որովհետև մեկ հեռուստաընկերություն վերահսկելը ավելի դյուրին է, ավելի հեշտ է, քան մի քանիսը։ Բայց ես կարծում եմ, որ իշխանությունները եւ իշխող քաղաքական ուժը այս հարցում մի քիչ հաշվարկների հարցում սխալվել է, որովհետև օրեցօր Հայաստանում զարգանում է համացանցը եւ մենք նաեւ համացանցով ենք տարածվում, մեր արտադրանքը նաեւ համացանցով է տարածվում, մենք շատ լավ սոցիալական ցանցերում ենք մեր տեղը զբաղեցնում, լրացնել կարող են այն լրատվամիջոցներին, այն ընկերություններին, որոնք ինչ որ ձևով փոխկապակցված են իշխանությունների հետ, որոնք ինչ որ աղբյուրից օգտվում են, որոնք ինչ որ բան ժամանակին ստացել են եւ լրացնելու համար, եթե 90-ականներին էլեկտրաէներգիա էին անջատում հաղորդման ժամանակ կամ կոտրում էին մեր մեքենաների ապակիները կամ փորձում էին ֆիզիկական հաշվեհարդարներ տեսնել, կարծում եմ ժամանակները փոխվել են։ Այստեղ ամբողջությամբ պետության մեղք է, որ այդ սխալ մոտեցումը որդեգրվեց եւ ընթացքում որևէ լուրջ քայլ չձեռնարկվեց, որպեսզի այդ հեռուստաընկերություններին ծանր վիճակից հանեին։ Միակ բանը, որ արվել է, դա 2015 թվականի դեկտեմբերին օրենքի մեջ փոփոխություն կատարվեց, որով որ այդ անալոգային ռեժիմով գործող հեռուստաընկերություններին ոչ թե փակեցին, այլ թույլ տվեցին շարունակել գործել, մինչև որ մասնավոր մուլտիպլեքսները ի հայտ կգան։ Հանրությունը նախընտրում է դիտել այն, ինչ այլընտրանք է, այն, ինչ չեն ասում H1, H2, H3, H4, H5, H6, H7 ալիքները եւ ես իսկապես այս որակումը տալիս եմ, որտեղ նրանք մեկը մյուսից չեն տարբերվում, ընդհանրապես երևի մի թվանշանով են տարբերվում եւ բովանդակային առումով դիցուք հաղորդավարների դեմքով կամ նույնը նաեւ Վանաձորում այսօրվա մարզային հեռուստաընկերությունը, լոռու մարզային հեռուստաընկերությունը ամենևին էլ չի կարող բավարարել Վանաձոր քաղաքի բնակիչների, ել չեմ ասում, ասենք Ալավերդու բնակիչների ինֆորմացիոն պահանջները։ Նա չի բավարարում ուղղակի։ Սեփական հաղորդումները շատ քիչ են, եթե չասենք գրեթե զրոյին են հավասարվում։ Ամենակարևորն է, որ ես որպես լոռու աշխատող, լոռեցի աշխատող, իմ հաղորդումները, իմ վերջը լուրերը, ես չեմ կարողանում լսեմ։ Պետք է շրջապատից իմանամ։ Ես Տավուշի մարզում եմ եղել, Տավուշի հաղորդաշարը կա իրաց մեր Շիրակում։ Իրանք իրենց հաղորդաշարները լսում են իրենց տոներում, ես իմ տան չեմ կարողանում, իմ լոռու հաղորդումները իմանամ, լուրերն իմանամ, իմ նիստուկացը ես կարողանամ իմանամ։ 2010 թվականին, երբ որ այդ մրցույթները անցնում էին, Լոռի TV-ն մարզում ամենաառաջատար լրատվամիջոցներից մեկն էր եւ Ֆորտունան ամենևին էլ այսպես մարզայինի հավաքություններ երևի թե չէր կարող ունենալ։ Ես ամենայն պատասխանատվությամբ եմ հայտարարում, որ ինքը մարզայինի ստատուսը ունենալով չի բավարարում ամբողջ մարզի բնակիչներին։ Մենք շատ դժվարություններ ենք հաղթահարել դեռ 1995 թվականից։ Մեր ամբողջ աշխատանքը այս տարիների ընթացքում անցել է պայքարի միջով, մենք փակվել ենք, նորից բացվել, մեզ փակել են, մեզ ծեծել են։ Արժանապատիվ մեդիայի կենսագրություն ունենք, այո, արժանապատիվ։